Վերջին մեկ տարվա ընթացքում մեյքափի մեջ կլասիկային զիջել են համարձակ մեյքափները։ Շատ կարևոր է, որ մեյքափը ընդգծի մարդու անհատականությունը եւ մի էլեմենտով շատ ակտիվ լինի ու տարբերվող։ Կարելի է ընդգծել աչքերը սմոքի տարբերակով եւ դարձնել ավելի արտահայտիչ, դա կարող է լինել մուգ մոխրագույն եւ սև աչքերի դիմահարդարում, ինչպես վերսաչին կամ վառ կապույտ մանուշակագույն եւ վարդագույն շեշտադրումներով, ինչպես լամբենը եւ վալենտինը։ Մոդայիկ են լավ երկար ձգված սուրմաները։ Հաջորդ տարի մենք կնկատենք փետուրներով կամ նուրբ գրաֆիկական տարբերակներ, ինչպես Մոսկինոն արեց Միլանի նորաձևության ժամանակ։ Ավելի ակտուալ են գունաթափված եւ քիչ ընդգծված հոնքերը։ Մոդայիկ են թրեյփինգը, կարմրաներկերով կոնտուրինգը, որը գալիս է 1970-ականներից։ Անհրաժեշտ է ընդամենը 2 երանգի կարմրաներկ, մեկը ավելի մուգ, իսկ մյուսը ավելի բաց։ 2023 թվականի շուրթերի դիմահարդարման մեջ կհայտնվեն էլ ավելի համարձակ երանգներ, լումարինն ու լամբենը խորհուրդ են տալիս ներկել սև, գուչին վառ կապույտ, իսկ վերսաչին մանուշակագույն։ Կարմիր շուրթերը, որոնք համարվում են դասական եւ երբեք նորաձևությունից դուրս չեն գա, համապատասխանում են եւ առօրյա եւ երեկոյան դիմահարդարումներին։ Մարտի 8-ի համար նախատեսված դիմահարդարման ժամանակ աղջիկներին խորհուրդ կտամ լինել ավելի համարձակ, անել այնպիսի մեյքափներ, որը որ օրինակ չէին անի առօրյա եւ երեկոյան դիմահարդարման ժամանակ։ Այսօր դիմահարդարմանից մեջ ես մի փոքր ավելի դեկորատիվ էլեմենտներ եմ օգտագործելու։ Անկրկնելի, միակ, անկրկնելի սիրուն, այնքան սիրուն ագժում եմ։ Ղաշյանք է ինքը։ Գիտում ես խե աղաշյանք, որովհետև ես իրան շատ եմ սիրում։